Բացահայտումն էր հաղորդաշարի նոր եթերաշրջանը, նվիրված է 1990-ականների բանաստեղծական սերնդին։ Այն դանդաղ ընթերցման փորձ է, անգլերեն ասում են close reading, նաև deep reading, որը նշանակում է խոր ընթերցում։ Ես օգտվելու եմ տեքստերի դեկոնստրուկցիայի կազմակերպման գործիքակազմից։ Ի տարբերություն ավանդական գրականագիտության, որը սկզբից տալիս է գնահատականները, հետո վերլուծում որպես կանոն, այս դեպքում մենք կանենք հակառակը, կհենվենք նշանների վրա։ Տեքստի կազմակերպումը պատումնաբանության մի մաս է, որը նոր գիտելիք է առնվազն աշխարհի մեր կողմերում։ Բայց իմ իմացած մեթոդներից ամենաընթերցողը նպաստն է հակառակ իր թվացյալ բարդությանը կամ իսկապես մասնագիտական բարդությանը, որովհետև մենք ամբողջովին չենք փորձելու այդ տերմինաբանությամբ խոսելու, այլ հենց նշաններն ենք փորձելու ճանաչել։ Ինչու 1990-ականների սերունդ, նրանք արդեն այսօր 40, 50, 60, նույնիսկ 70 տարեկան են, շատերը հայտնի են դարձել գրական շրջանակներում, բայց հասարակությանը սակավ են հայտնի։ Մյուս կողմից նրանք վստահաբար ունեն գործեր, որոնք արժանի են մեր ընթերցմանը։ Ինչու պոեզիա, պատասխանը կարծում եմ, որ պարզ է, քանի որ արձակը ժանրային առումով կամ, չգիտեմ, դրամատուրգիան շատ ավելի անհարիր են հեռուստատեսային ձևաչափերին։ Բացահայտումներ հաղորդաշարը առանձնահատուկ է ևս մեկ բանով, որ կարդալու ենք միայն մեկ բանաստեղծություն, որից պետք է հասկանանք, թե ինչու դուր եկավ ինչը, որ մեզ դուր եկավ, և ինչու դուր չեկավ, եթե դուր չեկավ, և ինչ նշաններով է կայանում երկխոսությունը, ինչպիսի բնույթ է կրում ինտերտեքստուալությունը, և որ դեպքերում է, որ մենք արագ կարդալով չէինք դիպչի հիմնական ասելիքին, և այդպիսով բաց կթողնեինք գրողի կողմից աշխարհի մոդելավորումը ճանաչելու և նրա հետ միասին զարգանալու, այսպես ասած, հնարավորությունը։ Սովորաբար ես հեղինակին չեմ ներկայացնում, քանի որ դանդաղ ընթերցումը պետք է ավելին ասի նրա մասին, քան կենսագրական փաստերը կամ նույնիսկ ինքը անձամբ։ Բայց այսօրվա հաղորդման բանաստեղծը Վիոլետ Գրիգորյանն է, մեր ամենահայտնի բանաստեղծներից է, նաև մեդիայում է գործել, ունեցել է մեդիա գործունեություն։ Հիմա ես մի փոքր ինքս ողոքեմ իմ աշխատանքի բնույթից և իմ ընտրած ձևաչափից, շատ դժվար է այդ մեկ մեն միակ բանաստեղծությունը ընտրելը, հատկապես այն հեղինակներից, որոնք որ արդեն բազմաթիվ ժողովածուներ ունեն։ Դա մի կողմից, և մյուս կողմից, որ այդ մի բանաստեղծությունը հնարավորություն տա և վերլուծելու և քննարկելու շուրջ 40 րոպե, ինչպես նախատեսվում է հաղորդաշարով։ Վիոլետի դեպքում միգուցե թվա թե հակառակն է, քանի որ նա ունի գործեր, որ լայնորեն հայտնի են, նույնիսկ սկանդալային, դրանցից շատերը սիրվել են, մրցանակներ են ստացել, բայց այս դեպքում դժվարությունը նա էր, որ հենց ամենահայտնի գործերը շատ ծավալուն են, այսինքն նույնպես մեկ հաղորդման շրջանում նույնիսկ ընթերցման ժամանակի մեծ մասը կխլեին։ Եվ դա նկատի ունենալով նաև այդ գործերի ոչ միշտ ֆորմալ բառապաշարը, ոչ ֆորմալ բառապաշարի զգալի գերակշռությունը, ես ընտրել եմ գարուն բանաստեղծությունը։ Այս կապույտ գմբեթի ներքո, այս չալպուտուրիկ խլվլան աշխարում, երբ արևի ճառագայթները շրխկալով թափվում են վրաս, և գույնզգույն փուչիկներ կան ձեռքիս, երբ շրխկում եմ վզիցս արկախ ուլունքներն ապակե, և զրնգուն ականջողեր կան ականջներիս, երբ փրփրում եմ մազերիս կապված կարմիր ժապավենը, և պլպլան մատանիկա
մատնեմատիս, երբ Եռամսյակի բաժին լացս ամսագլխին լացել պրծել եմ, եւ աչքերս համայրա կապույտ են, երբ բերանիցս մարգարիտներ են թափվում խոսելիս, եւ ոտնահետքերիցս բուսնում են ծաղիկներ, երբ հանդիպող բոլոր աղջիկները 17 տարեկան են, եւ բոլոր տղաները թագավորի 3-րդ լավագույն որդին, երբ պոտենցիալ արքայադուստր է կրկրացող ամեն մի գործ, եւ ինչ մազել վառվես կհայտնվի նա, որին փնտրել ես ողջ կյանքում, երբ ափդ թե քսես այս աղբարգին, կհայտնվի կամակատար ջինը, իսկ թե ավտոբուսը տուշանա, հրեղեն նժույքի կվերածվի աղբարգը պեղող առնետը, երբ ես սատանայից տարբերվում եմ միայն նրանով, որ հրեշտակ եմ, եւ հրեշտակից էլ տարբերվում եմ նրանով, որ հրեշտակապետ եմ, այսքանից հետո ինչ է մնում ինձ անել, եթե ոչ տրճիկ տալ ու երգել հանկարծակի անձրևի տակ, ինչպես դեռահաս մի քուռակ, քանի դեռ պոտենցիալ արքայադուստր է ամեն մի գործ, քանի դեռ բոլոր աղջիկները 17 տարեկան են, քանի դեռ բերանիցս մարգարիտներ են թափվում, քանի դեռ աչքերս կապույտ են, քանի դեռ առջևում 2 չորային անարցունք ամիս կա, քանի դեռ պլպլում է մատանիս, քանի դեռ զրնգում են ականջողերս, քանի դեռ շրխկում են ուլունքներս, քանի դեռ չեմ պայթել ձեռքիս փուչիկները գույնս գույն, քանի դեռ շրխկում են արևի ճառագայթները, եւ քանի դեռ այս կապույտ գմբեթի ներքո այս չալպուտուրիկ աշխարում խլվում եմ ես, ինչպես շարքային քուռակ կամ հրեշտակապետ։ Ժամանակակից ու ժամանակակից ոճով ստեղծագործող պոետները քիչ են գրում կարնան մասին, եղանակների մասին առհասարակ, եւ այլ ավելի հազվադեպ կարելի է հանդիպել գարուն վերնագրով բանաստեղծության, գարուն վերնագրի։ Ուրեմն պետք է բանաստեղծությունը ինչ-որ բաղադրիչներ ունենա, որոնք ընթերցողի սպասումները չեն արդարացնում։ Այսինքն գարնան բանաստեղծական կաղապարային պատկերացումները, դրանց վերաբերող սպասումները։ Բանաստեղծությունը ես երկու մասի կբաժանեի, երբերի մի մեծ ցանկ կա, երբ արևի ճառագայթները շրխկալով թափվում են վրաս, երբ շրխկում են վզիցս արկախ ուլունքներն ապակե, երբ փրփրում են մազերից կապված կարմի ժապավենը, որը թվարկելուց հետո հերոսուհուն ուրիշ բան չի մնում անելու, սկսվում է երկրորդ մասը, եթե ոչ տրճիկ տալ ու երգել հանկարծակի անձրևի տակ, ինչպես դեռահաս մի քուռակ։ Նա դա կարող է անել քանի դեռ, ու քանի դեռ բոլոր աղջիկները 17 տարեկան են, քանի դեռ բերանիցս մարգարիտներ են թափվում, քանի դեռ աչքերս կապույտ են, այստեղ տեղին կլինի զուգահեռ անցկացնել մեկ ուրիշ բանաստեղության հետ, որտեղ ամբողջությամբ գրեթե իշխում է հրճվանքը, դա կարծում եմ, որ հիշում եք, հայտնի մեր բանաստեղության, մեր պոեզիայի մեջ ամենահայտնի գարնանամուտն է Շիրազի բանաստեղծությունը. Մանուշակներ ոտքերիս ու շուշաններ ձեռքերիս, ու վարդերը այտերիս ու գարունը կրծքիս տակ, ու երկինքը հոգուս մեջ ու արևը աչքերիս, ու աղբյուրները լեզվիս սարից իջա ես քաղաք, ու քայլեցի խայտալով ու շախտալով մայթերին, մանուշակներ ու վարդեր ու շուշաններ ծյունաթույր։ Որտեղ են սկսվում տարբերությունները։ Նախ Վիոլետի բանաստեղության տոնականության, հրճվանքի, զգացումների շքերթում կա մի քանի տող, որոնք միգուցե աննկատ մնան, երբ որ այս ցնցալից հնչերանգով թվարկումը շարունակվում է, բայց դրանք ակնարկում են ինչ-որ դրամա։ Եռամսյակի բաժին լացս ամսագլխին լացել պրծել եմ, եւ աչքերս համայրա կապույտ են։ Սա իհարկե շատ մեծ մի հաճոյախոսություն է, բոնուս է կապտաչի մարդկանց, որոնք ուրեմն լացել են իրենց եռամսյա արցունքը, բայց սա միջանկյալ, որովհետեւ կարծում եմ, որ այս թեմայով խորացում չկա բանաստեղության մեջ։ Իսկ այ երկրորդ մասում, որ նույնիսկ ավելի աննշմար է, որովհետև մեկ տեղում է եւ եղանակային նկարագրությամբ է ծպտված,
Արջևում երկու չորային անարցունք ամիս։ Այս տողը նույնիսկ գարնանը չի վերաբերում, որովհետև չորային, այսինքն ամառային, և արջևում, այսինքն գարունից հետո, քանի որ մարտն ու մայիսը անձրևային են, այսինքն այդ իմաստով նույնպես։ Թե ինչու չորային երկու ամիս ոչ երեք, սրա բացատրությունը չունեմ, միգուցե օգոստոսին եղանակը կոտրվում է, բայց դա մեր քննարկման համար կարծում եմ էական չէ, այլ ուրախությունն է էական հեղինակի, որ ինքը գտնվում է անարցունք փուլում։ Այս մագդիրը չորային եղանակին բնորոշում է որպես արտասուքի բացակայության շրջան, դրանով կարծես մյուս եղանակներին էլ բնութագրելով որպես արտասվալից, ինչը նշանակում է տառապանք։ Դա է, որ նախորդել է և դա է, որ հաջորդելու է ցնծությանը, բայց հայտավորված չէ որոշակիորեն, թե ինչից է բաղկացած այդ տառապանքը, տառապանքի էությունը։ Մյուս կարևոր տարբերությունը ինձ համար ավանդական է, այսպես ասած, գարուններից, կենցաղի ներխուժումն է, բանաստեղծություն, ընդ որում կենցաղի ոչ ամենա գեղեցիկ մասի։ Երբ ափդ կսես այս աղբարգղին, կհայտնվի կամակատար ջինը, իսկ թե ավտոբուսը տուշանա, հրեղեն նժույքի կվերածվի աղբարգղը պեղող արնետը։ Ուրեմն այս ցնցության շատ մոտիկ ցնցալից իրավիճակին ինչ որ մի աղբարգղ կա, որը հիշեցնում է իր ներկայության մասին կամ կերծ արաբերնվածությամբ, կամ էլ անախորժ հոտով։ Կարծում եմ, որ այստեղ է գաղտնիքը, և այդ գաղտնիքը կապվում է հրաշքի հետ, որը նույնպես առկա է բանաստեղության մեջ։ Հերոսուհին կարողանում է աղբարգղը շփելով ջին կանչել, իսկ արնետին հրեղեն նժույքի վերածել, երբ ուշանում է Հայաստանում միշտ ուշացող ավտոբուսը։ Չգիտեմ, արժեր այդքան հեռու կամուրջ գցել, թե ոչ, բայց ես Բոդլերի մի միտքը հիշեցի, Շարլ Բոդլերի, որը իր ձևակերպման բավականին ծայրահեղական է։ Երեք էակ կա միայն, որ արժանի են հարգանքի՝ քահանան, ռազմիկը և բանաստեղծը, իմանալ, սպանել և ստեղծել։ Մնացյալ մարդկությունը կարող է հարկվել և նեղվել, նրանք ծնվել են ախորի համար, այսինքն, որպեսզի զբաղվեն իրենց մասնագիտությամբ։ Ճշտեմ, որ խոսքը քուրակի ու ախորի ասոցիատիվ կապի մասին չէ բնավ, քուրակի խլվելոցը նույնքան անմեղ է ու բարի, ինչքան հրեշտակներինը բանաստեղության մեջ և նույն հարթության վրա է դրված հրեշտակների պետինը, գունագեղ կամ ուրեմն վիոլետի բառը եթե վերիշենք, չալպուտուրիկ աշխարհում։ Ըստ էության, հենց քուրակը, առօրյա հոգնատանջությունը, սովորականությունը, կենցաղը հաղթահարող էակ է։ Ուրեմն բանաստեղծը այստեղ այդ հրաշագործն է, որը մի կողմից առույգությունն է կարողանում պահպանել, մյուս կողմից կենցաղի ամենա անցանկալի դրսևորումներից կարողանում է երևակայել, ստեղծել, իրական դարձնել բանաստեղության տարածքում ուրեմն հեքիաթային երևույթները, ինչպիսին արքայազնն է, ջին և ջինն է։ Ինձ համար երեք հիմնական ուղղություններ կային բանաստեղծության մեջ։ Մեկը հիմնական նա էր, որ հստակ բանաստեղծությունը սեռուն էր, ինչը հատուկ է Վիոլետի բոլոր բանաստեղծություններին կամ գուցե բանաստեղծությունների մեծ մասին։ Երկրորդը գուցե բանաստեղծ այդպես չի մեկնաբանել, իմ համար թաքնված ինչ-որտեղ կրոնականություններ, հենց գմբեթից սկսվող, չնայած գուցե գմբեթը ավելի երկնքի, ավելի բնության հետ էր կապված, բայց հրեշտակապետ, հաջորդը
Satana, այսինքն ինձ համար նաև թաքնված ինչ որ կրոնական հղում կար բանաստեղծության մեջ, եւ երրորդը բնականաբար ժամանակի անցողիկությունը, երբերի ու քանի դեռների, ու գուցե նաև հասարակության կողմից այդ կարծրատիպային մոտեցումը, թե ինչ կարող ես անել այն ժամանակ, երբ 17 ես, եւ ինչ չես կարող անել, երբ 40 ես. Որտեղ է 40-ը հիշատակվում կամ ակնարկվում? Կարծում եմ, այդ երբերի եւ քանի դեռների բախում ու հակադրությունը ցույց է տալիս, որ հեղինակը ուզում է 17 տարեկան լինել եւ մնալ 17-ում, բայց բանաստեղծությունը գրելիս, քանի որ ինչ որ ներքին ցավ կա, մտածում եմ, այսինքն ցավ ասելով, ներքին մտավախություն կա, որ ինչ որ բան, ինչ որ պահից սկսած չի կարող անել, միանշանակ զգացվում է, թե այդ ականջողերը նկարագրելուց, թե փուչիկները, թե այդ հակադրությունները, որ բանաստեղծը 17-ից միանշանակ մեծ էր։ Շատ լավ, ուրիշ ինչ կարծիք կա։ Վահե։ Նախ կուզեմ արձագանքել Անուշի ասացին, որ շատ հետաքրքիր մի բան էր նկատում կապված կրոնական հղումների հետ բանաստեղծության մեջ, այդ բառերը հեշտակ, հեշտակապետ, սատանա, գմբեթ եւ այլն, թեև գմբեթը կարծեմ ավելի մեծ նկարազարդողական երևի էստեղ դեր ուներ, բայց եթե ճիշտ եմ հիշում, բանաստեղծությունը ճշմարիտ եմ ասում կոչվող գրքից է 90-ականների երևի թե առաջին կեսին հրատարակված, եւ հենց գրքի անվան հետ էլ կապված փաստորեն այս կրոնական հղումը կա, եթե հիշում ենք, փաստորեն սա Հիսուս Քրիստոսի խոսքն է, չէ՞, ճշմարիտ մասը, ուրեմն հետաքրքիր կապ կարելի է այստեղ եւս տեսնել։ Բացի դրանից ես մի քիչ կուզենայի նախ լսել մյուսների կարծիքը, քանի որ ես անկեղծ ասած առաջին անգամ չէի ընթերցում բանաստեղծությունը, լսում եւ ընթերցում, եւ միշտ շատ եմ սիրելու հավանել թե գիրքն ամբողջությամբ, թե հենց այս բանաստեղծությունը, եւ շատ կուզենայի նախ լսել, թե մյուսները ինչ կարծիք ունեն, հետո ինքս կարծիք ձևակերպել, եթե կարելի է։ Լավ։ Ես կուզեի Անուշի միտքը էլի շարունակել։ Բանաստեղծության մեջ կա մի կարուսվածք, որը գոնե ինձ ծանոթ է դեռ շատ փոքր ժամանակից, դա ժողովրդական բանաստեղծության մեջ, մասնավորապես անգլիական ժողովրդական բանաստեղծության մեջ, բայց ըստ էության հետո նաև խորհրդային միությամբ Հայաստանը եկած մի հաճախ կիրառվող հնարքա, որը թվարկությունն է, հետո հակառակ թվարկությունն է, ի վերջո, ասենք, տունը, որը կառուցել է Ջեքը, տունը, որը շինել է Ջեքը, հա, ինքը ինչա ամեն անգամ մի բաղադրիչ ավելանում, իսկ հետո վերջում դա այդ ամենը հետ է թվարկվում, ուղղակի Անուշի, այսինքն այդ մանկական բանաստեղծության ֆորման, որտեղ կա այդ ամեն անգամ մի փոքր մի բան ավելացողը, միաժամանակ համադրվում է այս երկու ինչ որ շատ անհամապատասխանող ժամանակների միջև, այսինքն ինքը սկզբից ասում է, երբ այսինքն կարծես այդ ժամանակը վերջապես եկավ, իսկ հետո քանի դեռ ու այդ ժամանակ անընդհատ իրենից փախչում է, ու այս շատ երկու իրար ոնց որ իրար մերժող բանը միաժամանակ ոնց որ շատ պարզ ֆորմա է, այդ մանկական ֆորմայի մեջ դրված, ինձ անընդհատ այդ կարոտի զգացողությունն է, այսինքն ինչքան կա ցնտություն, այդքան կա կարոտ, ու այդ նաև Անուշի էլի ասած բանով այդ ասպեկտը ինձ համար շատ էական է այս բանաստեղծության մեջ, այսինքն ինքը անընդհատ կարծես հետ է նայում, ռետրոսպեկտիվ հայացք է երիտասարդությանը, նաև ռետրոսպեկտիվ հայացքին, այսինքն հետ նայելուն ինձ ստեղ շատ հուշում տվեց մի քանի կիրառված սենց նշան, հատկապես փուչիկները, որովհետև ի վերջո 17 տարեկան աղջկա ձեռքին գույնզգույն փուչիկները, ինքը շատ ավելի բան է, կարծրատիպ է, շատ ավելի կարծրատիպային պատկեր է, որտեվ 17 տարեկան աղջիկները սովորաբար փուչիկները ոչ ման չեն գալիս, եւ հետեւաբար դա ընդհանրական այսպես մանկության ինչ-որ մի հատ ընդհանուր վերապրման, ինչ-որ դետալների, նույնիսկ երբեմն իրար չհամապատասխանող դետալների, իրար հետ տենց մի հատ մեծ պատկեր, այսպես պատկերի մեջ միավորելու փորձ է։ Փուչիկների պահով մի հատ իմ մոտ ես սենց ընկալեցի այդ հատվածը, որ ինքը դեռ ունի այն մանկական ակնկալիքները, հույսը այդ ապագայի հետ կապված, այսինքն ես դեռ փուչիկները ձեռքիս եմ գնում, ու ընդհանուր որ բանաստեղծությունը դուք կարդում եք ու որ լսում եք, այդ ժամանակ իմ մոտ այդ աղմուկը կյանքի շատ մաքուր ես լսում եմ այդ ամեն ինչը բանաստեղծությունից,
ու տեսնում է, որ դա ինքը ուզում է գնա առաջ, տանում է դեպի այդ ամեն ինչը առաջ, բայց ինչ որ բաներ համել տեսնում է, որ այդ իրանք անգնացնում են, բայց ոնց որ ինքը պայքարում է այս ամեն ինչի մեջ, ու երկրորդ հատվածում արդեն բանաստեղծության արդեն տեսնում ենք, որ ես սենց ընկալեցի, որ մեկա ես գնալու եմ առաջ, մեկա ես խնդալու եմ, մեկա ես ցնցալու եմ այդ ամեն ինչի մեջ, ինչքան էլ այդ ամեն ինչը մտածա։ Աղմուկից են շարունակեմ, որովհետև ես էլ սկզբից այդ մասին մտածեցի, բայց աղմուկը ըստ իս քաղաքային աղմուկը, գարնան այդ ակտիվության աղմուկը, իր ներքին աղմուկը նույնն էին, ամբողջը մի բանաստեղծության մեջ նույնն էին, օրինակ Շիրազի մոտ հատկապես այդ Սարից քաղաք իջնելու հատվածում կա, որ ինքը ոնց որ բերում, առանձնացնում է քաղաքից գարունը, բնությունը ու ինքը կրում ու դա բերում է։ Վիոլետի մոտ քաղաքն ու գարունը լրիվ նույն էությունն էին այս բանաստեղծության մեջ։ Ես էլ կարծում եմ, որ 17 տարեկանն էլ հենց պատահական չի ընտրված, այսինքն ընդեղ մի տարի է մնում, որ ավարտվի այդ մանկությունը, չէ՞, չափահասությունը կա ու փուչիկներին էլ այլ քիչ ժամանակ մնում նման տպավորություն ստացա։ Ու նաև ինչ-որ անհրաժեշտություն կար ենթարկվելու այդ գարնան կամքին, հա, շտապեցնող կամքին, այսինքն այնտեղ ոչ այդքան ըստ իս իր կամքներ արտահայտվում հերոսի, այլ այդ քանի դեռ կարող եմ այդ բարակապակցության մեջ, հա, ուրիշ ելք չունեմ, այս փոքր հատվածում այդ պիտի անեմ։ Ես ճիշտ ասած չփորձեցի Վիոլետի ամբողջ պոեզիայով մեկ զուգահեռներ փնտրել, բայց մի քանի հայտնի բանաստեղծությունների մեջ արցունք բանալի բառով որոնում արեցի ու հենց քաղաքը պոեմի մի հատվածում հանդիպեցի դա։ Եվ հազար-հազար կաթիլների մեջ իր արցունքների գետի խորքերում ճերմակ ամրոցում ճերմակ աղջիկն է անդադար լալիս քաղաքի վրա։ Մայր քաղաքը Երևանը վիճակախաղի շահած տոմս է կոչում հեղինակը, պոեմում ավել ճիշտ այդպես անվանվում է, բայց քաղաքը պոեմի հերոսուհին Վիոլետիկը պետք է շատ զգույշ լինի, քանի որ երևի թե անտեսանելի մոր բնութագրմամբ անպետք աղջիկ է, թերի պրատ ու անոժիտ, բացքամակ ու դալի դոլի, և չպետք է, մեջբերում եմ, հաբրգի ու թիթիզանա, չեթա ու ձրիտա ինչ-որ բլոջ շերեպուկի, սիրտը մարդու վստահի, թե չէ մարդը սիրտը կկրծի, այլ պետք է շտապ մեկին կապի մարդու գնա, հեռու կղզի տանը նստի, իլիկ մանի։ Եվ Վիոլետը ինքը, ավելի ճիշտ հեղինակը ինքը, այստեղ որպեսզի հեղինակ հերոս տարբերակման մասին հիշենք, միշտ չէ, որ նույնական են կամ նույնական են ժամանակի մեջ, ինքը նկարագրում է քաղաքի վտանգները, մեկը մանում է, մյուսը կծկելիս խաղեր է տալիս, թելը ձգում է և ապա տանում է ձախորդության միջով, պապլավոկի միջով, ընտրությունների, աղետյալ արվարձանների, նայրույների ետ աբորտյան թախիցի, դոկապիցայի, սիրելի և կյանքում անմոռանալի պրեզիդենտի, պոետների հիստերիկ խրախճանքի, կակուղ տղաների, դեկորատիվ խոսակցությունների, ընդմիշտ կոկակոլայի, Երևանի սիրուն աղջկա, արգիշտի, զառանցանքի, թատերական մուրացկանների, հայ եմ ես, հայ ես դուի, քաղաքական մանկապարտեզների, Բրաբիոն ֆլորա սերվիսի, կլիմակտիկ կղերականների, բազմազավակ լարախաղացների, իրենք իրենցից փախստականների միջով։ Հիմա ես կուզեի, ասենք, այս երկու հերոսուհիներին նաև համեմատենք, քաղաքի հերոսուհուն ու
Garunը բանաստեղության հերոսուհուն, քանի որ նկարագրեցի նաև, որ Վիոլետի այս պոեմում ևս հազար-հազար արցունքը կա և լալիս է, ինչպիսին են այս լացերը, ինչով են իրարից տարբերվում և արդյոք առհասարակ համեմատելի են երկու ստեղծագործությունները։ Ես եթե արձագանքեմ, թույլ տաք, իմ տպավորությամբ երևի ավելի համեմատելի էր Շիրազի բանաստեղծության հետ, մեր ընթերցած առաջին բանաստեղծությունը, քան երկրորդի, բայց շատ կուզեի, որ կիսեմ տպավորությամբ և դուք էլ ասեք, արդյոք նկատում եք ես հետաքրքիր պահերը, Վիոլետի առաջին բանաստեղծության մեջ, թե ոչ, հատկապես, քանի որ համեմատում ենք Շիրազի բանաստեղծության հետ, եթե դնում ենք կողքը, ինձ թվում է շատ ակնհայտ է դառնում։ Մի բան, որը փոխանցելու համար երևի պետք է հիշենք կրկին, որտեղ վստահ եմ սրա մասին խոսվել այս հաղորդաշարի ընթացքում, որ երբ ասում ենք պոեզիա, մի այնց մեծ պատկերացումների, իմաստների փունջ է կարծես փոխանցվում, հա, որը շատ այնց կոնկրետ է, այսինքն մենք պետք է միշտ այնց շատ դրամատիկ, պաթետիկ ինչ-որ բան լսենք, հա, Խորեն Լևոնյանի ձայնը պետք է հնչի թավ մեր ականջում և ուրիշ տեսակ պոեզիա մեր համար դժվար է պատկերացնել, եթե խոսում ենք մարդկանց մասին, մարդկանց մեծ ամասնության մասին, որոնք քիչ են ծանոթ, հա, այլ չասած նրա մասին, որ շատերը առասրակ չեն ընթերցում հատկապես ժամանակակից պոեզիա։ Եվ եթե համեմատում ենք Փաստորեն Շիրազի բանաստեղծության հետ, որն իսկապես դրամատիկ է, այն չունի այնույն այդ կարծես թեթևակի հումորային երանգը, որ իմ համար շատ ակնհայտ է Վիոլետի բանաստեղծության մեջ։ Վիոլետի բանաստեղծությունը կարող ասենք, որ անլուրջ է, շատ թեթև, նույնիսկ տենց ոնց որ հումորով գրված լինի, կատակով գրված լինի, տարբերություն Շիրազի բանաստեղծության, բացի նրանից, հա, որ արդեն համատեցինք Գանան մասին գրելու, հա, մասը։ Եվ մյուս հետաքրքիր պահը, որ ինձ թվում է շատ ակնհայտ է և արժի դա էլ նկատենք, դա բաղաձայնային կուտակումները օգտագործելն է, միտումնաբար։ Մենք անթատ լսում ենք շղկալ, թխկալ, թխտրոցներ և այլն և այլն, ու իմ տպավորությամբ սա ինձ շատ հետաքրքիր սենց հնչողություն և ինչ-որ մի հատ հետաքրքիր սենց տոնայնություն հաղորդում բանաստեղծությանը, որ վստահաբար միտումնավոր է արված, և նույնիսկ կան բանաստեղծներ, որոնց կարելի է հիշել, որոնք ևս այս հնարքին դիմում են, օրինակ Նանուր Պետրոսյանը ունի բանաստեղծություններ, որտեղ միտումնավոր օգտագործումը բաղաձայների կուտակումներով բառեր։ Եվ այսպես հետաքրքիր է, թե դուք սրանք նկատել եք, թե չէ, և եթե համատենք Շիրազի բանաստեղծության հետ, նաև Շիրազի բանաստեղծության մեջ մենք իրական գործ ունենք հեղինակի անունից խոսող Գարնան հետ, որը կարծես թե մարմնավորված է ինքը կերպարը և ինքն է իջնում, հա, սարերից։ Միշտ դեռ Վիոլետի բանաստեղծության մեջ այդքան էլ այդպես չի, այսինքն մարմնավորված Գարուն չկա և հեղինակը երևի տենց տպավորությունն է, որ շատ տենց մեծ բան պետք է, չէ, ուզենա, որ տենց Գարնան հետ իրեն նույնականացնի, չէ, և ես երևի թե ես խաղարկումն է նաև բանաստեղծի հեղինակի ինքնության, որ Վիոլետի մոտ կարծես թե տենց ինչ-որ փոքր աղջիկ է, որը ոնց որ աշխարհի իրականությունների հետ է բախվում, չգիտի ինչ անի, տենց փուչիկներ էս է կպայթեն, ամեն ինչ տենց նոր է, հետաքրքիր է, բայց նաև վախնալու է, չգիտեմ, լիքը լացելու պահեր կան, իսկ Շիրազի մոտ չէ, ինքը տենց Գարունն է, ինքը տենց ինքն է բերում Գարունը սարերից, մանուշակներա շախ տալիս և այլն, էլի, այսինքն հետաքրքիր է այս հարցերը ձեզ մոտ, այդքան ակնհայտ են։ Ես կարող եմ պատասխանել, որտեվ միանգամից մի բանում քեզ հետ չեմ համաձայնի, Վիոլետը իր բանաստեղության մեջ ուղիղ ձևով ինքն իրեն նույնականացնում է Գարնան հետ երկու տողում, երբ որ իր բերանից ընկնում են մարգարիտներ և որքի ոտքի տակ ծակում են ծաղիկներ, այդ ուղիղ հղումա Բոտիչելիի Գարունը կտավին, այսինքն ինքը շատ լավ 17-ամյա աղջկան նույնացնում է, 18-ամյանն էլ իրականում հիմա մտածեցի, որ երևի Արթուր Ռեմբոյի բանաստեղծությանը հղում ունի, որտեվ էլի 17-ամյա հասակում լուրջ չի լինում ոչ մի մարդ, և էլի ամբողջ մի բանաստեղծություն նրա մասին է, որ չի կարելի լուրջ լինել և այլն, բայց այս հղումը ինձ համար ակնհայտ է, ու հղման թեմայով, այսպես թեման շարունակելով, կուզեի ասել, որ
երկրորդ բանաստեղծությունը, որը երկրորդ հատվածը քաղաքի մասին, որ ընթերցեցինք, ինքը ամբողջովին է հղում, այսինքն ինքը ամբողջովին այսպես պատառիկներ է նկարագրում Երևանյան, այսպես շատ ցավալի, նույնիսկ ծանոթ պատառիկներ, որոնց հետևում կան տարբեր հղումներ, քաղաքային ինչ-որ պրոցեսների, քաղաքական պրոցեսների եւ այլն։ Ի տարբերություն դրա առաջին բանաստեղծության հղումը ավելի դասական է, ինքը իր բնույթով է դասական։ Եվ այս իմաստով ինքը շատ ավելի մոտ է Շիրազին, որը ամբողջությամբ դասական է։ Եվ այդ իր դասական վեհությամբ ինքն իրան նույնացնելով, այո, այո, նույնացնելով ինքն իրեն այդպես Գառնան հետ, Շիրազը գուցե ինչ որտեղ հակադրվում է իր ժամանակին, Վիոլետի պարագայում գուցե ժամանակին հակադրվելու կամ չհակադրվելու մեծ քաղաքական իմաստով խնդիր դրված չի, բայց ներսում ինքը մեկ է ինչ-որ ժամանակին հակադրվելու պրոցեսի մեջ, որովհետև ինքը արդեն այդ տարիքը անցել է, բայց մեկ է ուզում ամնա այդ տարիքում ու մեկ է վախում է ու մտածում է արդենի եւ դեռ որ այս բարդ ժամանակների հակադրության մասին։ Բայց հղումը այն, որ ինքն իրան նույնացնում է, իմ համար միանշանակ է, նույնականացնում է իրեն Գառնան հետ։ Կարճ արձագանք ուղղակի նկատի նաև, որ Վիոլետը իր բանաստեղծության մեջ տրճիկ տվող քուրակ է, ի տարբերություն Շիրազի, որը երբեք չի կարա լինի տրճիկ տվող քուրակ։ Այդ Ռեմբոյի հղումը հետաքրքիր էր, մարդն անլուրջ է արդարև 17-ամյա հասակում, հենց այդպես էլ սկսվում էր։ Ես կարծում եմ, որ այո, նույնացումը ավելի մեծ է Շիրազի բանաստեղծության հետ, բայց նաև այդ ականները կան, ականներից մեկը այներ ինչ որ Վահան ասաց, դա անլուրջ թեթևամտությունը եւ հումորը հեգնանքը, մյուսը ինչի մասին ես նախաբանում ասացի, դա կենցաղի ներխուժումն էր։ Անուշ, դու ինչ կասես։ Ես երևի հեգնանքի թեման մի քիչ շառնակեմ, ում էր հեգնում, ասենց ինչ որ ռետորական հարց։ Վստահ իրեն չէր հեգնում, երևի իրեն շրջապատողներին էր հեգնում։ Նա հեգնանք էստեղ ինքնահեգնանքը արտահայտվում է այդ թրշկոտող քուրակով, բայց այդ թրշկոտող քուրակը եւ հրեշտակապետը նույն հարթության վրա են բանաստեղծվում։ Կարելի է, ես էլ արձագանք եմ։ Ինձ համար ակնհայտ է, որ հեգնանքը առաջին հերթին ընդունված բանաստեղծական ձևերին է, որտեղ դու կարող ես լինել բնապաշտ կամ գարուն, բայց չես կարող լինել տրճիկ տվող քուրակ։ Այդ ձևը, որտեղ դու ինչ-որ բան կարաս լինես, ինչ-որ բան, բայց ինչ-որ բաներ իրավունք չունես լինես, որովհետև դա արդեն բանաստեղծական չի, դա բանաստեղծություն, դա բանաստեղծություն չի, այ դրա հանդեպ իմ համոզմամբ հեգնանք հեգնակի։ Բայց շատ կարևոր է նաև, որ Շիրազը այդ բանաստեղծությունը գրել է 20 տարեկանում, այսինքն հենց այն իսկական այդ պատանեկան տրճիկ տվող քուրակի տարիքում, այսպես ասենք, ճակերտներում, երբ որ այդ զգացումները ինքնաբուխ են եւ ռեֆլեքսիան շատ թույլ է դեռևս, իսկ հեգնանքը ռեֆլեքսիայի ինքնավերլուծության արդյունք է։ Իհարկե բանաստեղծներ կան, որոնց առհասարակ ռեֆլեքսիան հատուկ չէ, ոչ երիտասարդ տարիքում, որ նույն ձևի ոնց որ եւ ավակ տարիքում, բայց տվյալ դեպքում փաստ է, որ ինքը հենց պատանեկան ոգեշնչվածությամբ է գրել այդ բանաստեղծությունը։ Ռուբեն, հեգնանքի պահով ես մտածում եմ, միգուցե հենց 17 տարեկաններն էր ուզում հեգնել, որովհետեւ օրինակ ասում եք ամեն կրկրացող գործը արքայադստրը ու նման ձևով թվարկում է, ու մտածում եմ իմ կարծիքով շատ կա հիմա, որ մի քիչ ավելի բարձր սերնդի ներկայացուցիչները իրենցից մի քիչ ավելի ցածրերին հեգնում են ու մտածում են, որ շատ բաներով իրենցից որ տարբերվում են, փորձում են արդեն այդ ինչ-որ բաներ գտնել, թերություններ գտնել ու այն ամեն ինչը, որ հիմա նոր սերունդն է անում, լինում են, որ մեծերին դուրս չեն գալիս, մի քիչ բարձր սերնդի, ու այդ հեգնանքի պահով դա եմ զգում, որ մեծերը մեկ-մեկ հեգնում են նոր սերնդին,
17 տարեկաններին էլ ինքը այդ առումով փորձում է հեգնել, որ ամեն մեկը հիմա օրինակ ես հիմա 21-րդ դարում ենք արդեն, ես եթե ես 21-րդ դարի կոնտեքստում ընկալեմ, շատ երիտասարդներ ոչ մի բան չանելով կարողանում են շատ բաների հասնել մեր սոցիալական կայքերում, ոչինչ անելով հայտնի են դառնում, այսինքն ամեն կրկրանգոր արքայադուստր կարող է դառնալ պոտենցիալ։ Հա, ես ճիշտն ասած դեմ չեմ, որ դառնան, ինչքան շատ են կան։ Հա, ուրիշ բան էի ուզում ասել, բայց ասեմ իմ պատասխան հետո։ Հեգնանքի առումով հետաքրքիր է, որ ես էլ եմ կարծում, առհասարակ Վիոլետը ավելի հակված է հեգնել հինը ու մեծը, հաստատվածը, կայուն նման բաներ էլ։ Այլ հարցը, որ այս պարագայում 17 տարեկանի այդ մշտական գարնանային վիճակը էլի որպես հին մի բան կարա հեգնանքի արժանանա։ Բայց ես ուզում էի մի բան, ասենց փոքրիկ համեմատություն զգացի ուղղակի քաղաքում պոեմի հետ, հատվածի հետ։ Գարունը շատ այժմեական գործ է, ինքը շատ այժմեականություն ունի ու նույնիսկ այդ լացը, որ ամսագլխին է լացել, մի անգամ արել է, ավարտել է, ինքը էլ ժամանակ չունի երկարելու այդ գարնան այժմեականության մեջ, ի տարբերություն օրինակ քաղաքումի, որտեղ այդ մանվող թելը անընդհատ ձգվում է այդ անդադար բաների միջով, թվարկված պատկերների միջով, ու դա ավելի այսպես երկարող տարապանք այս առումով։ Ես մի մեջբերում հանդիպեցի, երբ որ պատրաստում ես հաղորդմանը, գրականագետներից մեկը 2000-ականների սկզբին է գրել, ովքեր են եկել գրականություն, բայց նախ ովքեր են գնացել։ Գնացել են Չարենցը, Իսահակյանը, Զորյանը, Բակունցը, Դեմիրճյանը, Սևակը, Շիրազը, Սահյանը եւ շատ ուրիշներ, ովքեր են հավակնում գրավել այդ տեղը։ Վիոլետ Գրիգորյանը, Մարինա Պետրոսյանը, Արթուր Կրպեյանը, Արփի Պետրոսյանը եւ ուրիշներ։ Հիմա այս սերնդափոխության ցավագին ընթացքի մի վկայություն է, կարծում եմ այս գնահատականը գրականագետի։ Հիմա մենք փորձ արեցինք մեկ բանաստեղծության շրջանակում, Կարուն բանաստեղծության, որ այդ վերնագրով առաջ շատ էին գրում, իսկ հիմա Վիոլետին բռնացրեցինք այդ բանաստեղծության, բանաստեղծությունը բռնացրեցինք Վիոլետի պոեզիայում, այդ համեմատության միջոցով տեսնել, թե արդյոք նրանք, ովքեր որ եկել են, կարող են փոխարինել նրանց, ովքեր որ գնացել են, եւ որքանով է այն գարունը, որ այսօր է գրվում, ինչպես որ գրվում է, փոխարինում անցյալ դասական հեղինակների գարուններին։ Եվ հույս ունեմ, որ դա կլինի ձեզ համար այսօրվա հաղորդման բացահայտումը, և այսպիսի համեմատությունները ձեզ կտանեն նոր բացահայտումների։